Ամեն օր մեկ հատ iPhone 12 Pro Vivaro-ից ամենաբարձր գործակցով հաղթած սպորտացուն։ Vivaro։ Վերջին շաբաթվա վիճակագրությունը ինչի մասին է խոսում, աճ ունենք, թե կայունացում ամեն դեպքում նկատվում է։ Ամեն դեպքում այս պահի դրությամբ իրավիճակը կայուն է, այսինքն որոշակի աճ չունենք, բայց մենք գտնվում ենք դեռևս բարձր թվերի վրա, այսինքն մենք դեռևս արձանագրում ենք օրական կտրվածքով 800-ից 1000 մի փոքր ավել դեպք, ինչը Հայաստանի Հանրապետության համար լուրջ ցուցանիշ է և ծանրաբեռնում է առողջապահական համակարգը։ Մենք այս պահին ունենք հիվանդանոցներում տեղավորելու խնդիր։ Հիվանդանոցներում տեղավորելու խնդիրը պայմանավորված է, այո, ունենք, սակայն պայմանավորված է նրանով, որ անընդհատ աշխատանքներ են տարվում ազատ տեղեր լինելու դեպքում նոր պացիենտներին տեղավորելու։ Բոլոր հիվանդանոցները, մահճակալային ֆոնդը բոլոր հիվանդանոցներում սպառված է, ուղղակի դա անընդհատ գործընթաց է, այսինքն մեկ պացիենտ դուրս է գրվում, հետևից մյուսը տեղավորվում է, որպես այդպիսին ազատ մահճակալ չկա, այսինքն բոլոր մահճակալները զբաղվում են։